Մարիա Զախարովան ստախոս է, շեշտում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Սույն տիկինը իր սովորության համաձայն այս անգամ էլ ստել է այն մասին, թե Կիևը Երևանին է փոխանցել Բուչայում զոհվածների ցուցակը, որը հայաստանյան գործընկերները պետք է փոխանցեն ռուսական կողմին։ Սա Զախարովայի ստերի արսենալում, սակայն միակը չէ։ Նաև ասել է, եթե չեմ սխալվում, որ պատվիրակություն է գնացել, որովհետև պատվիրակություն Հայաստանից չի գնացել, եւ բայց կարող եմ տիկին Զախարովային կամ Ռուսաստանի ԱԳՆ-ին խնդրեմ մեր իմ լրատվականը կամ պատգամավոր, որպես պատգամավոր իմ օգնականը փոխանցի, օրինակ Լեռնային Ղարաբաղում վերջին իրադարձությունների ժամանակ, ռազմական գործողությունների ժամանակ 200-ից ավելի մահացած հայերի անունը, կարող եմ 100,000-ից ավելի փախստականների անունները փոխանցել տամ, եթե իրանց հետաքրքիր են տարածքում, որտեղ իրանք խաղապահ գործներություն էին ծավալում, եթե հետաքրքիր է, բայց ընդհանուր առմամբ ես աբսուրդներ և ստեր, որ արդեն Հայաստանի խորհրդարանի ղեկավարը ստիպված եղավ Զախարովայից հետո էլ անդրադառնալ նրա ղեկավարներից մեկի, ասել է, թե Ռուսաստանի փոխարտգործ նախարար Միխայել Գալուզինի հայտարարությանը։ Սա էլ իր հերթին նշել էր, թե մեջբերում եմ Հայաստանի չմտածված քայլերը, որոնք արևմտյան երկրների համար կապահովեն ազգային տվյալների բազաներ և երկրի անվտանգության համար զգայուն տեղեկությունների ամբողջական հասանելիություն, ոչ միայն սպառնում են պետության ինքնիշխանությանը, այլև կարող են օբյեկտիվորեն անհնարին դարձնել Ռուսաստանի և հապկում այլ դաշնակիցների հետ միասնական պաշտպանական տարածքի կառուցման համատեղ աշխատանքին վերադառնալը։ Հերիք եղավ մեզ սպառնալ։ Երկրորդը հերիք եղավ հապկի մասին խոսել։ Երբ որ հապկի մասին խոսում են, հապկի մասին խոսալուց թողան մի հատ ասեն այդ հապկի սահմանը որտեղ է անցնում և որ ինչ պարտավորություններ ունեն, թե որպես հապկ գործընկեր, թե որպես Հայաստան-Ռուսաստան պայմանագրի կողմ։ Հերիքա մեր ինքնիշխան տարածքի հետ կապված նման հայտարարություն։ Երկրորդը Հայաստանը որևիցե երկրի հետ բանակցություն չի վարում, չի քննարկում, որևիցե ռազմաբազա տեղադրելու կամ ռազմավարական որևէ ալիանսի միանալու վերաբերյալ։ Այնուհետև արդեն հերթը Իլհամ Ալիևինն էր։ Ադրբեջանի բռնապետը Հայաստանին առաջարկում է միասնական քայլեր ձեռնարկել ՀՀԿ Մինսկի խումբը լուծարելու ուղղությամբ։ Հիշեցնեմ, Մինսկի խումբը Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և Ֆրանսիայի համանախագահությամբ միակ կառույցն էր, որը տարիներ շարունակ զբաղվում էր հայ-ադրբեջանական բանակցություններով ու Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման միջնորդությամբ։ Մինսկի խմբի հետ կապված խոսակցությունները այն խոսակցությունները, որոնք կարող են լինել խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո, այսինքն որ խաղաղության պայմանագիրը են կնքում, իր իմաստը ուղղակի կորում է, որովհետև չէ՞ որ հենց նույն Ադրբեջան ասում է, որ իբր մենք ինչ-որ նկարտումներ ունենք, ասում խաղաղության պայմանագիրը կկնքենք եւ հարցը դուրս կգա։ Չգիտեմ, կարծեմ դա կարիքն էլ չի լինի։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչի՞ է պետք ամեն անգամ տենց, երբ որ մենք մոտ ենք, երբ որ մենք արդեն համաձայնություններ ենք ունենում, ինչի համար հենց Ալիևը փորձում է հարվածել խաղաղության գործընթացին։ Ինչ վերաբերում է Հայաստանի մայր օրենքը փոխելու վերաբերյալ Ալիևի պահանջին, ապա այս հարցին էլ ի պատասխան Ալեն Սիմոնյանը շեշտեց. Մեր սահմանադրությունը դա մեր ներքին գործն է, մենք վաղուց էինք սահմանության մասին խոսում, բայց ոչ այդ կոնտեքստով, մենք ուրիշ ընդհանուր գլոբալ առումով շատ մեծ փոփոխությունների կարիք ենք տեսել 2018 թվականից հետո եւ 2020-ին նախաձեռնել ենք։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր։